քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անվախ։ Անունս Մելո է։ Սուսիկ։ Շատ հաճելի է, Սուսիկ ջան։ Մամադ պտի որ իմ մասիս պատմած եղներ։ Չէ։ Ուրեմն հաստատ մոռացել է։ Էս էս զորամասի ամենաշատ առևտուր ընող տղեն եմ։ Ու էդ առիթով էսօր, Սուսիկ ջան, ինձի 10 հատ սև կոֆե, մառոժնի, սոկ, բնական, մեկ էլ շոկոլադ կոֆեի հետ։ Կոֆեն առանց շոկոլադ չի խմվի, էլի։ Դե դու կխմես։ Սուս ջան, գիտես չէ, որ ես էս կոֆեն խմեմ վերջացնեմ, պետք է միանգամից հաց ուտեմ։ Էսօր ինձ են ձվածեղից էլի երշիկով բան։ Պրտուշներից չմոռանաս, գիտես, նրբ երշիկով, ամենասիրած, զանգե մամայիդ, ինքը կսե ձեր վրա։ Մեկ էլ մի հինգ հատ լամաջո։ Լամաջոն անպայման է։ Ինչքան։ Ինչ, ինչքան։ Ջանիս բոյիս նայեք, ենթադրես։ Մեկ 10, 15 հատ 10 նորմալ է։ Սուս, ես լամաջոն ինչքան էի ասել։ Հինգ հատ։ Չէ, հա, երևի սխալ ես հիշում։ 25 հատ, 25 հատ լամաջո, մեկ էլ մի բաժակ սառը թան։ Սուսիկ, հələ տեղ նայ, տես, մամադ մի հատ պիտի մեծ կարաֆինկա ունենա, այդ կարաֆինկեն իմս է։ Ու մամադ այդ կարաֆինկով ինձի միշտ սառը թան կու տա, այդ կարաֆինկով էլ ինձի թան տուր, ու միշտ սառը։ Սուս, իսկ խաչապուրին թարմ ա։ Հա, նոր բերեցի։ Մի հինգ հատ էլ խաչապուրի։ Սուս ջան, իսկ էդ խաչապուրին ո՞ր կսես։ Մսով է, թե պանրով։ Երկուսից էլ կա։ Շատ լավ է։ Ուրեմն հինգ հատ մեկից տուր, հինգ հատ էլ մյուսի։ Տղաներ, կարող է թողնեք ուրիշ զինվորներն էլ առևտուր անեն։ Սուս, իսկ այդ մրգեղենից բանից ինչ կա։ Մրգեղենից 6 կիլո բանան, 5-6 կիլո, հա։ Բանան չունենք։ Անանաս է չունի։ Անանաս ընդհանրապես չենք ստանում։ Տեսես, Սուս, իսկ կրնանք զակազներ տանք։ Ոչ։ Սուս, իսկ կարող է խանութը ծախել։ Դե հետո, ինչպես ինչ ամեն օր դե էս չայնի 5000 դրամ ծախսես, թևերը թափ տալով էլ ինձ կաս, հա։ Չեմ ասա, կոնկա եք կբե, հա, ասենք ով շատ առևտուր երեց, ինքը լավ տղա է, հա։ Վայ, վարս, վարս։ Արեն գրադարանավարուց պրծանք, հիմա էլ Սուսիկը, հա։ Դու ափչան հնիկ հələ գիտեիր որ վերցրածները գիրքեր տանիր, հետ կու տար, փող չէր ծախսի։ Հիմի ես չեմ ասնա։ Օրինակ ինձ կռաս բացատրես 50 հատ գրիչ ինչ ես արել։ Դա դե վաշտելի թող լինի։ Ցո կյանքիդ մեջ մի հատ գրիչի պաստա չես արել։ Հիմի բլոկներով կառնի, տետրակ, կանոն, երկու բլոկ ռեդին ինչ ես արել, ինչ պիտի ճնջես։ Դե վաշտա էլի թող լինի։ Կալենդար պիտի ճնջես, հա։ Կերեք, կերեք, ձեր ջանի մեռին։ Մինակ ջան, ապեր ջան, բա երբ եք ձեզ պատիվ տալու, չարը տանեմ։ Պատիվ տվողը վարոսն է, իր ասել։ Վայ, վայ, վարոս ջան, ապեր։ Մյուս անգամ վերցելու եք, ապեր, լահմաջոտ կվերցեք, այնպես լավ է թվում ա։ Մեկ էլ թան կվերցեք, չարը տանեմ։ Ես էլ խաչապուրի եմ շատ սիրում։ Սեցեր, ախպեր ջան, մյուս անգամ բոլ-բոլ երկուսից կվերցնես։ Ապեր, բա երբ եք վերցնելու, վարոս ջան։ Մեր ժամիցը մի խառնվեք, մեր ժամիցը։ Ապեր, հարց չկա, սպասեմ, կուրբան քեզի, Սամո ջան։ Ես ինֆորմացիայի համար էի ասում։ Ես կարտոֆիլով կարկանդակ էլ եմ շատ սիրում։ Ա, դուզնի չէ, գնա, քանի քեզ մսով կարկանդակ չեմ սարքի, արա։ Լավ, լավ, վարոս ջան, գնա, ապեր, հարց չկա։ Ինչ ես կարեք, հնա։ Հնա տղեկի զակազը վերցրա շուտ տեղ հասցնես։ Առաքման փող չվերցնես, ամոթ է։ Մակարյան, հետ ես ընկել, հասնի շարքի։ Պարոն Վարդանյան, ես էլ չվազեմ էլի։ Դու սանատորիա չես եկել, տղա ջան։ Սալետ հələ քեզ ուտում են։ Կարող է եկել ես բարակ հաստանած գնաս տուն։ Պարոն Վարդանյան, դու Մակարը չվազելի, իրան չի կարելի։ Ինչի՞։ Ադի շատ ճակատագրական կեղնի։ Ես ինչ եք ասում, է։ Հա, պարոն Վարդանյան, ես որ վազեմ, Իմ ընկերուհին էլ ինձ չի սիրի։ Հա, տղա, դու աննորմալ չես իսկականից։ Լուրջ բան եմ ասում։ Իմ ընկերուհին ինձ չաղ ա սիրում։ Սենց բան առաջ եմ լսում։ Այ քեզ բան, ասում է ինձ չաղ ա սիրում։ Գնա ասի։ Լուրջ բան եմ ասում, պարոն Վարդան։ Դրա համար ես հա մտել ճաշարան դուրս չես գալիս։ Հա, Մակարյան, ես հրամանատարին կասեմ, որ քեզ ճաշարանից հանի, էդ քեզ վնաս ա։ Մակարյան, ես քեզ այնքան եմ վազացնելու, որ լրիվ խոլեստերինը մեջտը դուրս գա։ Հասկացանք, խոլեստերինը ասել են, լսել ենք, որ օրգանիզմին պետք է, բայց դա չի նշանակում, որ սա օրգանիզմը պիտի խոլեստերին լինի։ Յա, շուտ արա, գնա հացի վաշտին։ Արագ, ձախ, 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 աջ, ձախ, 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 աջ, ձախ, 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 ձախ։ Քո տունը շինվի, խանութում ապրանք թողել ես, տղերքին հյուրասիրում ես էլի։ Այն կեղնի, թող ուտեն անուշ եղնի։ Մեծահոգի տղա ես, հա։ 100% մեծահոգի տղա եմ։ Եվ ճիշտ ես, մինչև իմ գալս։ Որ դու ստեղ լավ տղա ես։ Էշ տեղեկին պանման առե, հյուրասիրել ես։ Արա ի՞նչ է նշանակում, որ դու լավ տղա էիր։ Հա, լավ մի խորացի։ Անակ կենենք, չգիտես։ Անակ անելուց առաջ մտածի ինչ ես խոսում։ Չես մտածում, որ այդ անակովդ վիրավորում ես մարդուն։ Ախպերս, մենակ դու մի նեղեցի, ցավդ տանիմ։ Այ, Գևոր, Գևոր ապտա։ Բել ջան, Բելլո ջան։ Ա, կոկորդիլոս, էլի ավետիս ես բերե։ Չէ, Մելո ջան։ Բը դու։ Ես էլ եմ նույն բանի համար եկել, Մելո ջան։ Պես լավ չէ նույն բանի համար եկեք։ Գնացեք նույն բանի համար, սաղ վաշտով եկեք կանգնեք սեք։ Դավայ, ելակ։ Լավ, լթարգի Մելո։ Հələ ասի տենանք ինչ ա եղել։ Գևոր ջան, Մուրադյանն ա մեզ ուղարկել, որ գանք ձեզ հիշացնենք, որ այսօրվանից սկսվում ա ձեր արտահերթ վերակարգը։ Ախ, ծույշխի մոռացե։ Էդ են գարեջուր խմելու պատիժն ա, հա։ Ա, Գևոր ջան։ Ծոլս, ոնց նայ դոր մասին ինչ ուրախ զվարթ կխոսան է։ Մելո ջան, ես ուրախ չեմ, ապեր։ Ես եմ այդ ամեն ինչի մեղավորը։ Ու խորին տխրությամբ տխրում եմ էս առիթով, Մելո ջան։ Ըսե ծո, դու լտակ ես չես զգա։ Դու խորին տխրությամբ մրսելու ես այդ առիթով, կագո։ Հարց չկա։ Լավ էլի ծո։ Երեք օր պիտի տնևալնի կայնինք, հա։ Պատիվ ջան, արա, գիտես, անենց պտի անենք, ապեր, անենց պտի մեզի դրսևորենք, ապեր, որ բերեն մեզի սերժանտ, վերջ։ Բայց որ տվին չէ, պապիկ, որ սերժանտ տվին չէ, ապեր։ Պրծավ, էլ ինչ օրապահ, էլ ինչ բան, ապեր, էլ առավոտ չեն գա մեզի քնից հանեն, մենք էդ հան կհանենք իրանց, լուրջ եմ ասում, ապեր։ Բա, էլ չեմ ասում, ապեր, կապցորկում ինչ ենք անելու, ինչ քեֆ, ինչ ուրախություն, արա, ինչ մա շախի շուխի ենք անելու, հա, պապիկ։ Ապեր, ես հաստատ կարամ սերժանտ դառնամ։ Է, պապիկ ջան, էդի ասելով չէ, էդի գործով երևա, հա։ Բայց ինչից վեկոնար, որ դու կարաս սերժանտ անես։ Է, ապեր, մեծ եմ տարիքով։ Ա, չէ, չէ, պապիկ ջան, տես բան չկա, էդի կապ չունի, ապեր։ Կարևորն էն ա, գիտես, որ կարանաս, ապեր, յախշիություն անես։ Լուրջ եմ ասում, ապեր, որ կարանաս, ապեր, այդ միմիկայա, այդ ձենիտոնայնությունը, բան, այդ ձևը, այդ որ քայլես, քայլես մոտերը տլելն ենք, սենց հասկանում ես, տես բաներ պիտի կարանաս անես։ Համապատասխան պիտի լես յախշում, պապիկ, հասկանում ես։ Ինչի՞։ Ոնց արա ասում անչի։ Այ, նայ։ Ապեր, դե հիմա նայ։ Պապիկ, սրա մեջ վախ կա, հասկանում ես։ Առաջի դու գալացող, ապեր, պիտի հասկանա, որ զգուշ ելի քեզ։ Վերջ։ Հետո էլ ինձ մանր մունր բաներ կա, արա, դե միմիկայա, պահվածքա, ձևա, в общем, չգիտեմ, կսովորցնեմ քեզ, ապեր։ Է, ապեր, թոռնիկ, ես չեմ ուզում, ապեր, տենց ստից բաներ անեմ, արա։ Է, արա, իշնա սուտի ասում ա, չեմ ուզում, ատա ես պիտի անես, ձևն ա այդ, վերջ, պապիկ, պիտի տենց էլի, արա։ Է։ Թոռնիկ, ես ուզում եմ Սամոյին նման դառնամ։ Արա, վայ, վայ, ես Սամոյի ջանին մեռնեմ, համա կուրբան Սամոյիս, ապեր։ Վերջի վերջո սաղս էլ պիտի Սամոյի նման անենք, պապիկ։ Ապեր, բայց սկզբի համար պիտի իմ ասած ձևով անես, պապիկ ջան, լուրջ եմ ասում, կուրբան քեզի, արա։ Լավ, հələ լսի ինչ եմ ասում, ապեր։ Հա։ Իրիկուն, ապեր, էդ մենք պիվա խմենք։ Որտեղից, ապեր։ Արա, տենում ես ախպեր, ինչ երանում, պապիկ։ Տենում ես, ապեր, Ջամշյանի կայֆերը սկսել արդեն, պրծավել ներում մեկում չկա, ապեր, վերջ։